Ես խնդրեմ կարճ բնութագրեիք այս գործը ծայրից ծայր, եթե երկու նախադասության ասեք, ինչ գործ է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների, հա, Խաչատուրովի Սեյրան Օհանյանի եւ Միկազոն, ինչ գործ է սա։ Երկու բառով՝ դատավարություն կամ վրեժխնդրություն։ Այնուամենայնիվ վրեժխնդրություն։ Հիմքում դուք շարունակում եք պնդել անձերի նկատմամբ իրավաբանական, իրավաբանական ոչ մի բան չկա։ Չէ, իրավաբանականը մենք աշխատել ենք երկու տարի է, հիմա հիմնականը հարցն է գա 301-ի սահման հատրականության հարցը։ Եվ հա, այս հարցը, որովհետև եթե սահման հատրականն որ պետք է դերևս վաղում այսօրը չեմ իմանում որոշումը գայացնի ի վերջո, այս հարցով գրնա կորզը գենա։ Դուք ասում եք վրեժխնդրություն, շատերն ասում էին այ իրենց փակեցին, հատկապես Ռոբերտ Քոչարյանին փակեց, որ ավելի հեշտ տրվել իրենց Արցախի հանձնումը։ Հիմա Արցախը արդեն հանձնել է, չգիտեմ այս հարցը ինչ է կարծում, էլի այդպես քաղաքական առումով Նիկոլի համար այդպես կարևոր է։ Եթե խաղ է, այո, եթե ադելություն է, այո, շարունակվի, եթե բուն ռազմական նպատակ, այսինքն սարը մտածված, գրնակ ասեցվի, բայց սա գավ չունե հիմա ասել են, նորից գրգնեմ, բայց դատավորներու պատերազմը պետք է սկսի, ասել էի անցյալ տարի, այո, մի օրինակ էլ բերեցիք Պաղեստինից, այո, այո, հիմա փուն, հիմա գսկամ, ինչ որ լսել եմ, որ պատերազմը սկսել է, անգախ որոշումներ դրվում են, օրինակ չգալանավորելու, կարևոր է, որտեղ ես գալանավորելու հրանք գալիս է դեր այս խենթանալի, կիանալի դեմոկրատիկ երկրում, դեր գալիս է բանից, կորդացի իշխանությունից, հա, բաստեր ունենք, վերջին բաստը գներեք, ծայնագրությունը, իսկ ծայնագրությունը, ես վերջին բաստը մի քանի օր առաջ իմեյլները, որ փոխանակվել են Ռուբեն Հայրաբեջյանի, Ինտերպոլի, այսինքն Նիկոլի խորհրդականի, հա, իրավականացել, այո, սա սկանդալային հարցեր են, եւ այս երիտասարդները չեմ գիտեր ով է այս աղջիկը, բայց շատ կմեղքնամ, որտեվ նախ կուզեի լսել իր դեսագետը, նորից ասեմ ամերիկյան գլխավարգածը հիմնակույնը սկզբունքն է, պետք է հասկանանք, բայց արդեն երբ ասեմ ամերիկյան գլխավարգած, ասում եմ, թե քրեական կորձի հարց կա սրա մեջ, հա, խնդիր կա, այս երիտասարդներում նամա շատ կմեղքնամ, որտեվ բոլորովին հիպնոզի մեջ մտած, ինչ են մտածում, որ ապակա ունեն վարչապետը սավ ըրե, կամիկավիզի պես գնում են, խենտ-խենտ բաներ են անում, երեք տարի պետք է դվե հեղափոխությունը, երեք տարի էլ, այսինքն եկող տարիներում ես մարդիկը, բոլոր մարդիկը պիտի դատապարտվին, վստա, հա, ուրեմն եթե գարթային պատմության գիրկերը մի քիչ զսպեին, կարճ ժամանակ ունեն իրենք,